Չոր Լանցետ Չոր Դոկտոր սրտի ռիթմը դանդաղում է։ Շտապ ներարկում Շտապ Արագացրու Էս ինչ էր։ Ստեղ քո մասին խոսքել չկար գրած։ Քաջիկը քո մեղքը իրա վրա է վերցրել։ Հա, նորե, հա։ Ես, որ իմացա այդ նամակի մասին, ես անկեղծ եմ ասում վախեցա, որ այսքան տարվա պատմությունը ջրի երես դուրս կգա։ Դրա համար էլ շտապեցի այնտեղ, բայց իրոք ես չեմ իմացել, ինչա գրված եղել նամակում։ Դե հիմա դու տար ու դուր։ Տար, դուր կամ բոլորը կմտածեն, որ քաջիկն է իրոք։ Եվ քանի որ քաջիկն էլ չկա, ոչ ոքի հետ հարց ու պատասխան չի ունենա, կամ էլ աղջիկ ջան։ Գնա, ասա ամեն ինչ առանց նամակի։ Ես ոչ մեկն եմ կարողանալու անել, ոչ էլ մյուսը։ Հավրամ։ Վրամը չի հիվանդանոցից են ձեզ անհանգստացնում։ Հիվանդանոցից։ Վրամի հեռախոսի մեջ սա վերջի զանգն է եղել, այդ իսկ պատճառով ձեզ ենք զանգահարել։ Հա, ես Վրամի քույրն եմ, ասեք տեսնեմ ինչ է եղել։ Վրամը հիվանդանոցում է, վիրահատություն են սկսել։ Վիճակը ծայրահեղ ծանր է։ Որ հիվանդանոցում ասեք, հենց հիմա գալիս ենք։ Լավ։ Նարե, ինչ է եղել, ասա, խնդրում եմ, Վրամի բան է եղել։ Մամ, չգիտեմ ինչ է եղել, բայց ասացին ծանր վիճակում է ու հիվանդանոցում է, հիմա վիրահատում են։ Անիկ, ինչ եղավ։ Վազի սրտի կաթիլներ բեր։ Պետք չի գնում ենք, երեխուս մոտ են գնում։ Անիկ, լավ էլ, ինչ ես պրոբլեմ սարքում, խմի թող գնա բերի, խմի հանգստացի դուրս գանք։ Չէ, խնդրում եմ, չէ։ Ես Լուսաբացնես դիմավորում, ուր որա լույսը կբացվի։ Դու էլ չես կարում քնես։ Ջան, անընդհատ պապայի մասին եմ մտածում։ Հայկ ասում եմ կարող եմ մի անգամ է գնան գյուղ։ Չէ, անիմաստ Անիկ։ Սակոն մի բան գիտի, բայց չի խոսում։ Բայց որ մի բան գիտի, այդ հաստատ է։ Չխոսացող չկա։ Լավ խոսացնող է պետք։ Մի քիչ նեղը կգցենք, ամեն ինչ կպատմի։
Այդ Սաքոյի մասին չի։ Իր այդ պիտի իր լեզվով խոսես։ Ու որն է այդ լեզուն։ Հայք։ Չեմ հասկանում, մեկը դուրս չի գալիս այդ վիրահատարանից։ Մամ, կուզես քո համար ջուր բերեմ։ Նարը ջան, ոչ մի բան չեմ ուզում։ Մարդ խելագարվում է արդեն, չեմ հասկանում, ոնց ա եղել, ինչ ա եղել այդ կռիվը։ Այսպես էլ բան կլինի։ Չգիտի ինչ անի։ Բժիշկը ասաց, որ շատ ծանր վիրահատություն է։ Ու հիմա ուղղակի պիտի սպասենք, ուրիշ տարբերակ չկա։ Նարը ջան, ես փոշմանացի, ինձ մի հատ ջուր կբերես, համեկի ներքևի դեղատնից մի բան բեր հանգստացնող, լավ։ Լավ։ Ասում ես չգիտես ինչ է կատարվում։ Չէ դու իրոք չես հասկանում։ Քեզ ինչ եղավ։ Սկզբում կարոս էր։ Հետո էլ վրամս երկրորդ անգամ կյանքի ու մահվան կռվի մեջ է։ Հետո երևի հերթը Նարեին հասնելու, հա։ Անիկ, ինչեր ես խոսում, խելագարվել ես։ Քո մեղքերի համար մեր երեխեքն են պատասխան տալիս։ Դու Աստծո զայրույթն ես շարժել ու ոչ մի անգամ ոչ մի բան չես արել, որ քո մեղքերը քավես։ Դու անգամ քո ներսում մեղքի զգացողություն չես ունեցել։ Քեզ մեր ուրիշ երեխեքին պատություն անող անպատիժ կմնա, որբը անտեր չի, որբի Տերը Աստված է։ Ու հիմա ինքը քո այդ արդար դատաստան է տանում։ Ուղղակի արդար չի մոր նկատմամբ, որ երեխեքը հերթով տանջվում են, տառապում են, մեռնում են, ու ինչի համար, որովհետև իրանց հերը որոշել է ուրիշների ճակատագրեր որոշել է ու արել է, ոչ մի անգամ չի մտածել հետևանքների մասին, արել է ու չի մտածել, արել է ու իր համար հանգիստ ապրել է։ Դու հիմա քո արածների պտուղներն ես քաղում, վայելի Սաքո, վայելի, ու չփորձես ինչ-որ մեկին մեղադրել, որովհետև այն ինչ մեզ հետ կատարվում է հիմա, սկսած Կարոյից, մենակ քո մեղքով է, լսում ես, մենակ դու ես մեղավոր, դու։ Մամ, այս ջուրը խմի, այս էլ դեղդ։ Բժիշկ նորություն կա, ոնց է տղես։ Չեմ կարող ձեզ ճիշտը չասել։ Հուսադրող դեռ ոչինչ չկա։ Հասկանում եք, Վռամը շատ ծանր վիրահատություն է տարել։ Ու մենք սպասում ենք նրա վիճակը մի քիչ կայունանա, որպեսզի կատարենք գլխի հետազոտություն։ Եվ չի բացառվում, որ կրկնակի վիրահատության կարիք լինի։ Գլխի հարվածը այնքան ուժեղ է եղել, դատելով վերքերից, որ հավանաբար վնասվել է գլխի կենսական ֆունկցիայի կարևորագույն հատվածներ։ Իսկ գոնե արթնացել է, գիտակցության եկել է։ Դեռ ոչ, գիտակցություն չունի։ Պետք է սպասենք մինչև առավոտ։ Եվ ինչպես ասեցի, հետազոտությունից հետո պարզ կլինի մեր հետագա անելիքները։
թե ինչպես է արձագանքել օրգանիզմին կատարած վիրահատությունը։ Հա, ու մի բան էլ։ Ես հասկանում եմ, որ ձեզ համար շատ ծանր է, բայց պարտավոր եմ զգուշացնել, ասել։ Վիրահատությունը շատ բարդ է եղել։ Ու պետք է սպասեք ընդհուպ մինչև վատագույնի։ Ոստիկանությունը այստեղ է, նա հետաքննությունը անում է։ Դեռ այսքանը, ես պետք է գնամ։ Մամ, խնդրում։ Թուլացել ես Հայկո։ 1000 տարի չեմ խաղացել։ Դե նեշի, ես առավոտից իրվում նարդի եմ խաղում։ Բայց նարդին խելքի խաղա։ Ապրես խելոք ջան, խաղա։ Առավոտ գիշերով քուններդ չի տարել, չխչխկոցներդ դրել եք։ Ում համար առավոտ, ում համար նախորդ օրվա շարունակություն։ Չեք քնել, հա։ Չէ։ Վարու դու էլ ես Հայկի նման նարդի խաղում։ Ինչ նկատի ունես չեմ խաղում, հա։ Էդե հո ես չասեցի։ Դե ապրեք էլի, ինչ ասեմ։ Չէ, բայց ապրես Հայկո։ Լավ քերին գա, ասեմ Սոնային զանգի։ Ինչքան ժամանակ է չեմ խոսացա հետը։ Հա, Սոնա ասեց հիշեցի, Լիլիթին տեսար, խոսացիր հետը։ Հա, տեսա։ Բայց ձեր մեջ ոնց որ ինչ-որ բան կա։ Գժվել ես Միքո։ Ինչ պիտի լինի մեր մեջ։ Այս ասածդ, որ Լիլիթը լսեր, գիտես քեզ ինչ կաներ։ Ինչի վարո։ Դե ում համար է նորություն, որ Լիլիթը անտարբեր չի Հայկի հանդեպ։ Չկա տենց բան։ Լավ էլի այախբեր, ոնց չկա տենց բան։ Ամեն հնարավոր ու անհնարին առիթ ման է գալիս այդ աղջիկը, որ գա մեր տուն։ Ու ամեն ինչը Հայկի համար մենակ։ Ախպերս ուղակի ուզում էր Սոնայի մասին տեղեկություն իմանար, այդքան բան։ Բայց քեզ ասելա, որ սիրում եմ։ Միքո, ինչ ես խոսում։ Ինչ սիրելու մասին ես խոսում։ Լիլիթը ուղղակի աշխուժ աղջիկ է, սիրում է բոլորի հետ ասի, խոսա, այդքան բան։ Համ էլ ինքը գիտի, որ ես Սոնայի աղբերն եմ ու ուրիշ ոչ մի բան չի կարա լինի մեր մեջ։ Համ իմ գլխին սարքեցիք, համ էլ այդ խեղճ աղջիկա։ Լավ, ես պիտի գնամ։ Բա չես սպասում քերում։ Չէ, դրսից կզանգա։ Մնա այախբեր, բարձրատ ավարտի նոր կգնաս։ Դեստե բան չմնաս։ Դու շարունակի։ Այս ոնց որ Միքոն լավ էլ բմբուլներդ կամունա, հա տվել։ Վարո դու խոսալուց առաջ մտածում ես։ Հա։ Լիլիթի մասին տենց բաներ մի խոսա Միքոյի մոտ։ Ես սխալ բան եմ ասել։ Այստեղ սխալի ու ճշտի հարցը չի։ Ես ոնց հասկացել եմ Միքոն անտարբեր չի Լիլիթի հանդեպ։ Որ լուրջ ես ասում։ Հա ինչ այսքան ժամանակ չես հասկացել։ Բայց ոնց պիտի հասկանայի։ Այ քեզ դրել ես խելացի տղուտեղ, բայց հասարակ բաները չես հասկանում։ Լավ, բայց հիմա դու խաղդ խաղա, որ գնանք խանութ։ Հա ես էլ եմ այդ ասում։ Լավ, Վարո, սպասի, գնամ փոխվեմ ու դուրս գանք։ Սպասում եմ։
Ձյացակ, ես ինչ է եղել, ոնց է եղել։ Չգիտեմ, ալո, ոչ մի բան չգիտեմ։ Բա հիմա ոնց է Վրամը։ Ամեն րոպե լուրի ենք սպասում։ Բժիշկ ջան, նորություն կա։ Ասեք, որ երեխես արթնացել է, խնդրում եմ։ Ցավոք դեռ ոչ, գիտակցության չի գալիս։ Հիմա մեզ մնում է միայն սպասել, ուրիշ ոչինչ։ Ձյացակ, բայց ում հետ է կռվել Վրամը։ Ես մենակ մի թշնամի գիտեմ, ուրիշ մարդ չգիտեմ։ Ես ինչ իմանամ է, ում հետ է կռվել, ոստիկանությունը զբաղվում է այդ հարցով։ Ալմո այս պահին ինձ մենակ Վրամս է հետաքրքիր, մենակ Վրամս, ուրիշ ոչ ոք։ Հա, քերի ասա, որ սպասում եմ։ Գոնե մի անգամ խոսամ հետը։ Լավ, քերի, դու խոսա Սոնայի հետ, ես հիմա անջատում եմ։ Միքո, Լիլիթ, ես ինչ ես անում մեր շենքի մոտ։ էսա ձեր շենքը։ Միքո ջան, 2 օր առաջ ես ճանապարհել, տեղը չես հիշում արդեն։ Վայ Լիլիթ ջան, ես հիմա ում ճանապարհում եմ, պիտի անկիր հիշեմ իրան շենքերի տեղը։ Լավ, բա ինչ կա ստեղ։ Ընկերոջս տունն էի, դուրս եկա, քայլում էի ու քեզ տեսա։ Բա ով է անկերդ, կարող է ճանաչեմ։ Ինչ կարևոր է։ Չես ուզում մի ասա։ Դու լավ ես։ Հա, լավ եմ, դու ասա ինչ կա։ Սոնայից ինչ որ նորություններ կա, նենց եմ կարոտել։ Կարող է զանգի ինձ։ Լուրջ ես ասում։ Դե ուրեմն ես կմնամ քո հետ։ Հա, բայց կարող է ինձ հարմար չի, որ դու մնաս իմ հետ։ Էլի անտակտիտ ռեժիմը միացրեցիր։ Լավ, արի, ոչինչ։ Գիտես չէ, որ Սոնայի թեման չլիներ, մի 2 խոսք հաստատ կասեի քեզ։ Գնանք կոֆե խմենք, թե ինչ որ բան ուտենք, մինչև Սոնան զանգի էլի։ Իրավիճակն ես փրկում։ Ինձ եմ փրկում։ Հա, Նարե։ Հայկ, Ասա, Նարե։ Հայկ, լսի, հիմա քեզ հարց եմ տալիս, խնդրում եմ չխաբես։ Ինչ ա եղել։ Դու կապ ունես այդ կռվի հետ։ Դու երեք տեսել ես Վրամին։ Չէ, Նարե, ինչ կռիվ։ Հայկ, կռվել եք Վրամի հետ, ինչ որ բան է եղել երեք։ Բայց ինչի պիտի ես ու Վրամը իրար հետ կռվեինք։ Փաստորեն դու չես։ Նարե, ես ոչ Վրամին տեսել եմ, ոչ էլ մենք կռիվ ենք արել իրար հետ։ Բայց բացատրի մի հատ հասկանամ ինչ ա եղել։ Վրամը հիվանդանոցում է, շատ ծանր վիճակում է։ Երեք վիրահատել են։ Դու պատկերացնում ես, մինչև հիմա գիտակցության չի եկել ու հնարավոր է նաև չգա։ Ասացին ինչ որ կռիվ է եղել։ Ես մտածեցի, որ դուք եք։ Որ հիվանդանոցում եք։ Ինչի համար ես հարցնում։ Հանկարծ չգաս։ Նարե, հիմա ավելորդ բաների ժամանակը չի։ Ասելու ես, որ հիվանդանոցում եք, թե չէ։ Հա, չընտրեցիր ինչ սրճարան են գնալու։ Չէ, սպասի, նայում եմ դեռ։ Լիլի ջան, ինչ տարբերություն, մեկը ցանկացած տեղ է տալիս են կոֆե։ Լավ, հասկացա։ Լավ, դե դու ընտրի, ես հեսա խոսամ ու գամ։
Ասա Հայկո։ Միքո քերին խոսել է Սոնայի հետ, հեսա քեզ պիտի զանգի։ Շատ լավ է։ Լսի Վրամը հիվանդանոցում է, վիճակը լավ չի։ Հեսա շատ արագ լուրերը կտարածվեն։ Հայտ ինձ ինչի ես ասում։ Ասում եմ, որ զանգես Լիլիթին ու ասես, որ հանկարծ Սոնային այդ մասին ոչ մի բան չգրի ու չասի։ Այդ շատ կարևոր է, ինքը միակ մարդն է, որ կարող է Սոնային ասի, բայց այդ հեչ պետք չի հիմա մեզ Միքո։ Իսկ դու հասկանում ես։ Լավ եղավ։ Ոնց որ թե տեղ գտել եմ։ Լիլիթ, լսի, ես գիտեմ, որ դու Սոնայի հետ չես խոսում, բայց պիտի քեզ բան ասեմ։ Ինչ։ Սոնանա Միքո, շուտ պատասխանի։ Լսի, բան եմ ասում։ Վայ, արագացրու պատասխանի, հետո էլ չես կարողանալու կապի դուրս գալ հետը։ Լավ, դե արի իրար հետ խոսանք։ Ոնց, գժվեցիր։ Ոնց ենք ասելու, ինչ գործ ունենք իրար հետ, որտեղից ենք իրար ճանաչում։ Ոչինչ, ես մի կողմ կկանգնեմ, դու խոսի արագացրու, ես հետո կմիանամ ձեզ։ Նարը ես հիվանդանոցի մոտ եմ, եթե հարմար է իջի։ Նարը ես հիվանդանոցի մոտ եմ, եթե հարմար է իջի։ Մամ, ես դուրս եմ գալիս, շատ հեռու չեմ գնալու, եթե ինչ-որ նորություն լինի, զանգի արագ կգամ։ Լավ, հալիս։ Ոնց ես, ինչ-որ նորություն կա։ Գիտակցության չի գալիս։ Ու բժիշկները ասում են հնարավոր է, որ չգա։ Ես չգիտեմ ինչա լինելու, եթե Վրամին ինչ-որ բան լինի։ Նարը իսկ գիտեք ովքեր են։ Չէ, չգիտեմ։ Պապան ոստիկանների հետ կապի մեջ է։ Հայկ դու չես պատկերացնի իմ հետ ինչ էր կատարվում, միջև որ չխոսացի քո հետ ու չիմացա, որ դու կապ չունես։ Դու չես պատկերացնի, ես գնացել եմ այն աշխարհ հետ եմ եկել։ Ես հիմա այստեղ եմ, Նարը, հետդ եմ։ Ամեն ինչ լավ է լինելու, Վռամն էլ է լավ լինելու։
Հիմա հետդ չխոսամ լավ կանեմ, Սոնա աղջիկ։ Միքո, այսքանից հետո դու ես ինձ նեղանում ու ոնց ես պատկերացնում, ոնց ես կարողանալու հետս չխոսել։ Ոնց որ առիթից օգտվում ես, հա։ Լավ կատակը Միքո, Սոնա ինչի զանգերից չես պատասխանում։ Ինչ ես կորել։ Միք, ես չգիտեի, որ դու եկել ես, ինձ ոչ ոք ոչ մի բան չէր ասել։ Չնայած ոչ մեկի հետ չեմ էլ խոսում, մենակ պապայի հետ հեն էլ շաբաթը մի անգամ ու մի քանի րոպեով, ինքն էլ բան չի ասել։ Դու ոնց ես այդ ասել, կարևորը դու ես։ Միք, ես քեզ այնքան շատ եմ սիրում, այնքան շատ եմ կարոտել։ Ուզեի այդտեղ լինել ու քեզ գրկել։ Անխիղճի պես տարիներով գնացել ես, մոռացել ես, որ Սոնա ունես։ Սոնա կարող է տարիքի հետ ես իմ անունն եմ մոռանամ, բայց քեզ կյանքում չեմ մոռանա։ Ոնց հասկանում եմ, գալու մտադրություն չունես։ Չէ, չեմ ուզում։ Ոչ թե չեմ ուզում, այլ Գիտեմ, պետք չի բացատրես։ Գիտես։ Հա, ես ամեն ինչ գիտեմ։ Գլուխդ հանկարծ չկախես։ Սոնա, դու պետք է քեզ ոչ մի բանից վատ չզգաս։ Հա, հարցեր կան, բայց այդ հարցերը մենք հետո կքննարկենք։ Ես ուզում եմ, որ դու իմանաս, որ պետք չի ինձնից քաշվել կամ նեղվել։ Ես քեզ ոչ մեղադրելու եմ, ոչ էլ ուրիշ բան։ Ուղղակի այդ հարցերը մենք կքննարկենք, երբ որ դու կուզես։ Միք, ես քեզ շատ եմ սիրում։ Վայ, այս մեր արցանը չի։ Աստղա դարձել։ Ծեծկրտուքի պատճառով գործարար Սարգիս Ադամյանի տղան ծայրահեղ ծանր վիճակում է տեղափոխվել է հիվանդանոց։ Հիվանդանոցից տեղեկացնում են, որ նա գիտակցության չի գալիս։ Հա՞։ Այնքան ուրախ եմ, որ դու Հայկը իրար հետ լեզու եք գտել։ Դե այդքան է տենց չի։ Այսինքն։ Միքո, տեսել ես ինչա գրված նորություններում։ Էս մենակ չես, ինչ որ մեկը կա հետդ։ Հետո Լիլիթ։ Վայ, ասում եմ, տեսել ես ինչա գրված։ Լիլիթ, էդ իմ Լիլիթն է։ Սոն, իսկ դու տեսել ես։ Ինչ, նախ եւ առաջ բարև Լիլ, էս ինչ ա եղել, ոնց ա որ դուք իրար ճանաչում եք ու ես չգիտեմ այդ մասին։ Սոն գրված ա, որ Վրամը հիվանդանոցում ա ու ուշքի չի գալիս։ Ինչ։ Լիլիթ։ Ինչ։ Հենց այդպես էլ գրված ա, որ Բարուն ծեծկրտուքի պատճառով գործարար Սարգիս Ադամյանի տղային ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Հիվանդանոցից էլ տեղեկացնում են, որ նա գիտակցության չի գալիս։ Վերջ։ Հա, այսքանն ա գրված։ Դե ապրես։ Դու էլ։ Բայց ինչի։ Անջատեց Սոնան։ Լիլիթ ջան, դու խոսալուց առաջ մտածում ես ո՞ն է, թե քո մոտ հակառակն է։ Նայեց իրավիճակ, հարցեր կան։ Պարտադիր էր գայր Սոնայի մոտ դրանից ինչ-որ ինֆորմացիա ասեիր։ Հա, բայց ինչի է քեզ թվում, որ Սոնան գնացել է նախնադար, հեռախոս չկա, ինտերնետ չկա ու չեր իմանալու։ Ասեք, Վրամս ոնց է, ինչ-որ դրական տեղաշարժ կա։ Ես ոչինչ չեմ կարող ասել։ Գոնե մի բան ասեք, փոփոխություն կա։ Փոփոխություն չկա, մնացած մանրամասները բուժող բժշկի հետ։ Դու որտեղից ես իմացել։ Հետ իմանալ ինչ-որ բան է փոխելու քո կյանքում։ Հիմա է դա կարևոր։ Կարևորը որ հարցնում եմ։ Դե պարզ է։ Կամ դու ես ասել Նարեին, կամ Նարեն քեզ։ Բայց ձեզ ով ասել, ձեզ։
Հիմա երբ ամեն ինչ բարձրահանել, իրարից թաքցնելու ոչինչ չունենք, ես քեզ կասեմ այն ինչ մտածում եմ։ Ուրեմն ուշադիր լսի ինձ Սաքո։ Հերիքա, վերջ տուր։ Մի բան արա, որ կանգնի այս քաոսը։ Դու ոնց չես հասկանում։ Աստված քեզ է պատժում։ Հա, մարդիկ չեն տեսել, չգիտեն, բայց Աստված ամեն ինչ տեսնում է, իր աչքից ոչինչ չի վրիպում։ Ինչքան ավելի շատ ժամանակ անցնում, այդքան պատիժը ավելի ծանր է։ Ես միշտ քո կողքին ապրել եմ, ու վստահ եմ եղել, որ ես ու իմ երեխեքը ապահով ենք։ Հա, դու եղել ես կոպիտ, խիստ, բայց արդար, պատվի մարդ։ Իսկ հիմա ուղղակի սարսափում եմ այն մտքից, թե ում հետ եմ արթնացել ամեն օր։ Հայկ, բժիշկները հույս չեն տալիս։ Վերջ Նարը, վերջ հանգստացի, ասում ամեն ինչ լավ է լինելու։ Ինչ լավ եկար։ Ես հասկանում եմ, որ հիմա սխալ եմ անում, որ ես ասում եմ քեզ, բայց ես շատ ունեի քո կարիքը։ Հայկ, դու եկել ես, որ կողքս լինես ու ինձ մենակ չթողես։ Անկեղծ եմ ասում, ամենածանր, բարդ ու վատ հաճ իրավիճակները մի քիչ ավելի տանելի են դառնում, երբ որ դու իմ կողքն ես։ Ես գիտեմ, որ կարող է 10 րոպե հետո փոշմանեմ, որ ես ամեն ինչի մասին քեզ ասել եմ, բայց ինչ։ Հայկ, ես քեզ շատ եմ սիրում։ Ու միշտ եմ սիրելու։ Ինչ էլ որ լինի, ես միշտ եմ այդ քեզ ասելու։ Ինչ էլ որ լինի, երբ որ դու գաս, ես հասկանալու եմ, որ անլուծելի խնդիրներ չկան։ Հասկանալու եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Գիտեմ, ես հիմա սխալ եմ անում, որ ասում եմ քեզ, բայց խնդրում եմ, ինձ մենակ չթողես, որովհետև ես առանց քեզ չեմ ապրի, Հայկ։ Ես առանց քեզ Նարը